Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք 21 TV-ի օրեդ բարի հաղորդումը և ես և լիան պատրաստ ենք ձեզ փոխանցել այն դրական էներգիան, որ տիրում է տաղավարում։ Բարի օր սիրելիներս, և ուզում եմ սիրով տեղեկացնել, որ դուք կարող եք մեզ հետևել Instagram-ում, Facebook-ում, TikTok-ում և արդեն նաև YouTube-յան մեր ալիքում։ Սա նշանակում է, որ այն հաղորդումները, որ դուք չեք կարողացել ժամանակին դիտել հեռուստացույցով, ապա կարող եք այն դիտել YouTube-յան մեր պաշտոնական ալիքում։ Քանի որ մեզանից յուրաքանչյուրն էլ ձգտում է իր առողջական խնդիրները լուծել բնական ճանապարհով, խուսափել քիմիական հավելումներից, դեղորայքներից և հնարավորության դեպքում ուղղակի նախընտրել բնական միջոցները։ Եվ ինչու ոչ, ձեռքի տակ ունեցած մրգերից և բանջարեղենից կարողանար ստանալ այնպիսի օգուտ և բնական միջոցներ, որի մասին ոչ ոք պատկերացում չունի։ Պատկերացում ունի մեկ մասնագետ, ով Աշոտ Աշոտյանն է և ձեզ կուղորդի և կոգնի այս հարցում։ Բարո ձեզ արգելի բարեկամներ, այսօր կխոսենք Սերկևիլենու մասին։ Սերկևիլենին դա վարդազգիների ընտանիքին պատկանող և խնձորենիների ենթախմբին պատկանող 5-ից մինչև 12 մետր բարձրության թուփ է կամ ծառ։ Նա աճում է հանրապետության տարբեր շրջաններում, հատկապես հարավային շրջաններում, և սերկևիլը ձեզ բոլորիդ հայտնի միրգ է, և այժմ սերկևիլի սեզոնն է, դրա համար ես գերադասեցի խոսել, որպեսզի դու կարողանաք օգտվել սերկևիլի, չնայած նա մինչև գարուն համարյա լինում է շուկաներում և կարող է գնել և օգտագործել։ Սերկևիլենին որպես ծառ հայտնի է և նրա պտուղները անհիշելի ժամանակներից, և սերկևիլը օգտագործել են որպես դեղաբույս, օգտագործում են սերկևիլը, պտղամիսը, նրա կորիզները, նաև ծառի տերևները։ Սերկևիլը ունի հզոր բուժական հատկություններ, որոնք են այդ հատկությունները, հիմնականում այն ազդում է աղեստամոքսային համակարգի վրա, բրոնխների վրա, երիկամների վրա, սիրտանոթային համակարգի և ունի հանգստացնող ազդեցություն։ Նա հրաշալի ձևով հանգստացնում է կենտրոնական նյարդային համակարգի գրգռված վիճակը, հատկապես երբ կան դեպրեսի վիճակներ և այլը, սերկևիլը տալիս է լավ ազդեցություն։ Սերկևիլը օգտագործվում է արյունահոսությունների, աղիքային արյունահոսությունների, աղիքային նեխական գործընթացների ժամանակ, գաստրիտների, քրոնիկական գաստրիտների, ինչպես նաև կոլիտների, ենտերոկոլիտների և աղիքային այլ հիվանդությունների ժամանակ, հատկապես երբ կա լուծ, որը ուղեկցում է արյունահոսությամբ։ Սերկևիլը կարգավորում է դաշտանային ցիկլը և լավացնում է սրտի աշխատանքը, այն վերացնում է տախիկարդիան, վերացնում է առիթմիան, նպաստում է սրտամկանի կծկողական աշխատանքի լավացմանը։ Սերկևիլի խաշած վիճակում, այսինքն եփած վիճակում նրա այդ խույսը շատ օգտակար է լյարդի քրոնիկական հիվանդությունների ժամանակ և նպաստում է փսման դադարեցմանը։ Սերկևիլի հյութը ունի հզոր ազդեցություն, այն օգտագործում են բորբոքային հիվանդությունների ժամանակ, հատկապես բերանի խորոչի բորբոքումների, լնդերի, ստոմատիտների, ինչպես նաև բերանի տարբեր տեսակի այդ ավտաների և վերքերի ժամանակ։ Սերկևիլի կորիզները ունեն հրաշալի հատկություն։ Սերկևիլի կորիզները օգտագործում են հատկապես քրոնիկական արյունահոսությունների ժամանակ, այն կտրում է արգանդային աղիքային արյունահոսությունները, կարգավորում է աղեստամոքսային համակարգի աշխատանքը, կարգավորում է դաշտանային ցիկլի գործնեությունը, նպաստում է արգանդի և ուղիղ աղիքի արտանկման լավացմանը, սա շատ կարևոր հանգամանք է,
որովհետև այդ արտանկման ժամանակ լինում են տարբեր տեսակի հիվանդակին երևույթներ։ Նա նաև շատ լավ միջոց է ուղիղ աղիքի ճաքի ժամանակ։ Ուղիղ աղիքի ճաքը բավականին դժվար բուժվող հիվանդությունը, մենք անդրադառնանք դրան, որովհետև այնտեղ միջավայրը այնպիսին է, որ անընդհատ բորբոքվում է, իսկ այս պարագայում Սերգեֆիլը նրա այդ լորձաթուրմը, որը ստացում է կորիզներից, շատ նպաստավոր միջոց է այդ երևույթից ազատվելու համար։ Ինչպես եք պատրաստում լորձաթուրմ, վերցնում եք 20 գրամ Սերգեֆիլի կորիզները, լցնում եք 200 գրամ տաք ջրի մեջ, թափարում եք այնքան, մինչև որ այն լուծում է, դառնում է լորձաթուրմ և կարող եք օգտագործել, ինչպես նաև ակնագնդի հիվանդությունների ժամանակ, տարախային վերքերի ժամանակ կարող եք դնել թրշոցներ Սերգեֆիլի այդ լորձաթուրմով, կարող եք նաև խմել մեկ թեյի գտալ օրը 4-5 անգամ քաղցած վիճակում, հատկապես աղիքային հիվանդությունների, այն շատ օգտակար է նաև երիկամային հիվանդությունների ժամանակ, միզապարկի թարախային բորբոքումների ժամանակ, իսկ Սերգեֆիլի տերևները շատ հզոր անտիբիոտիկ, հակասեպտիկ միջոց են հանդիսանում, նրա եփուկը 1-10,000-ի նոսրացված վիճակում ոչնչացնում է նախակենդանիներին, այնպես որ նա ունի հզոր անտիսեպտիկ հատկություն և նրանով կարող եք թրշոցներ դնել վերքերի վրա, տարախային բորբոքումների վրա, կատարեք ողողումներ բերանի խորոչի և կարող եք խմել որպես հզոր անտիբիոտիկ բնական աղիքային տարբեր տեսակի ախտահարումների արունահոսության նախական այդ գործընթացները վերացնելու, արունահոսությունը դադարեցնելու համար։ Հարգելի բարեկամներ, դու կարող եք վերցնել Սերգեֆիլի տերևները չորացրած վիճակում, 2 ճաշի գտալ լցնում եք 400 միլիլիտր եղրման ջրի մեջ, բերանը փակ թրմում եք 2 ժամ և խմում եք կես թեյի բաժակ օրը 4 անգամ քաղցած վիճակում։ Թարմ Սերգեֆիլը կարող եք ուտել ցանկացած չափով, ինչպես նաև նրա հյութը կարող եք խմել ըստ ցանկության։ Իսկ կորիզը, մանրացրած կորիզները, 1 թեյի գտալ լցնում եք 1 բաժակ եղրման ջրի մեջ, թրմում եք կես ժամ և սարվելուց հետո օգտագործում եք 1 ճաշի գտալ օրը 3-4 անգամ քաղցած վիճակում։ Հարգելի բարեկամներ, երկար կարելի է խոսել Սերգեֆիլի մասին, ձեզ առողջություն եմ ցանկանում, օգտվեք այդ հրաշալի պտուղից, քանի որ այժմ նրա օգտագործման սեզոնն է։ Տեսություն, մի շնոր հանդիպում։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, օրեդ բարի հաղորդման այսօրվա մեր հյուրերն են։ Սիրված երգչուհի Անետ Աղաբեկյանը և մենեջեր Հարություն Հարությունյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս ենք։ Շնորհակալություն։ Լավ, շնորհակալություն դուք։ Լավ։ Ինչպիսին է տրամադրությունը այս անձրևոտ մարախլապատ եղանակներին։ Օյ, ես շատ-շատ եմ սիրում այս եղանակը, քանի որ անձրև առավել եվս, և կարծես թե սկսում եմ ստեղծագործել, ինչու չէ։ Այսինքն այս եղանակը քեզ դրդում է կամ խթանում է այն հանգամանքին, որ դու կարողանաս ստեղծագործել, որից ծնվում են սիրո թեմայով ելքեր, երաժշտություն։ Այնպես չի, որ միշտ է լինում, բայց երբ այս եղանակը տեսնում եմ, սկսում եմ, չգիտեմ, կարող գեղեցիկ չնչի, բայց ուրախանալ։ Հա, բայց ուրախանում ես տանը, երբ որ փակ է։ Ոչ, դուրս եմ գալիս, շուրջ առանց անձրևանոցի։ Առանց անձրևանոցի։ Չէ, իրոք սիրում է, լավ, դու գեղեցիկ, իրոք սիրում է։ Բայց հետաքրքիր է, սիրում է նաև անձրևի թողած հետքերը և հետևանքները։ Ցեղ, թաշուրեր։ Ջրափոս է։ Հետաքրքիր է։ Ոյ, դա չէ, բնականաբար, բայց երբ որ հա փոքր անձրև է գալիս, դու ասածը նույնն է, ինչ որ ասես, որ սիրում եմ սիրել, բայց սիրո արդյունքում թողած վատ հետևանքները չեմ սիրում։ Դե եկեք չսիրենք, որ վատ հետևանքներ չունենք։ Ներողություն ավելացնեմ, որ Անետը սիրում է նաև հետևանքները, քանի որ պարզ օրինակներ, որ անձրևում էր,
ու դրսում դուրս էինք եկել, ասացի Անձրև է գալիս, դուրս չգանք, ասաց չէ, ես սիրում եմ նման եղանակ, դուրս գանք ու քայլենք Անձրևի տակ։ Դուրս եկանք, ասացի ցեխ է դրսում եւ այլն, ու լավ Անձրևում էր, կթրջվենք ու կհիվանդանանք, ասաց ոչինչ, ես սիրում եմ։ Ասացի օքեյ, այնպես որ հետևանքներն էլ է կարծում եմ անետը սիրում։ Կարևորը չհիվանդանաք արդյունքում, թաց մազերի հետևանքով եւ այլն։ Տակ հագնվեք, նոր դուրս եկեք, որ թրջվածը ուշ չորանա։ Իրը որ ես հիվանդանամ։ Ես։ Եթե անկեղծ շատ մեծ բարձր իմունիտետ ունեմ։ Ես էի ուզում ասել։ Ես դա հենց հիմա զգում եմ։ Նույնիսկ տարվա մեջ մեկ օր դաժե չի լինում, որ ես հա չոր ջերմեմ կամ հիվանդանամ։ Աչքով չտան, հա, ի՞նչ ես խմում։ Չգիտեմ, երևի այդպես գենետիկա է, հա, կարող, չեմ կարող ասել հստակ։ Բնության կողմից տված շնորհեն։ Ահա, անհետին ստեղծագործել, ունենալ բարձր իմունիտետ չի հիվանդանալ։ Ողջունելի է։ Աչքերը շնորհակալություն։ Էքստրիմ պայմաններում կարծում եմ նաև կերկեք, կաշխատեք Անձրևի տակ, ընդհանրապես եղանակը նշանակություն չի ունենա։ Երբ Անձրև է գալիս, միանգամից սկսում եմ երգել անկեղծ, որ դու պետք է Անձրևի մասին երգ ունենաս։ Փորձեմ։ Չէ, արդեն պետք է ունենաս այսօրվանից։ Լավ միտք է։ Այսօրվանից։ Որովհետև մենք ունեցել ենք Անձրևի մասին երգեր շատ-շատ տարիներ առաջ, որոնք հին են իհարկե, սիրված են, հիշում են, բայց նորը, նորացվածը, որը կհամապատասխանի ներկայիս մեր տեսակի դրամատրությանը եւ մեր առօրյային, չկա։ Այնպես որ դու կարող ես լինել առաջինը։ Եթե կան մարդիկ, որ շատ են սիրում Անձրև, ինչպես որ ես։ Ինչ սիրեմ, բոլոր սիրահարվածները կլսեն։ Դու երգիր։ Փորձեմ։ Արսենից սկսած։ Ես կլսեմ ամենը։ Սիրահարված ես։ Չէ, կապ չունի, սիրահարված լինեմ, չլինեմ, ռոմանտիկան միշտ կա։ Ռոմանտիկ։ Հետաքրքիր է, Անետ ջան եւ Հարություն ջան, մենք հասկացանք, որ դուք մենեջեր եք եւ բացի մենեջեր լինելուց, հավանաբար նաեւ ընկեր եք Անետին, այո, ինչպես է ձեր փոխ համագործակցությունը ընթանում։ Ինչպես է ընթանում, ինչպես է սկսվել, թե ինչպես է սկսվել Անետը գասի եւ ես կշարունակեմ Անետի միտքը։ Ասեմ, որ Հարութը իմ վաղեմի ընկերն է, եթե չեմ սխալվում, 15 տարի է արդեն Հարութին ճանաչում եմ։ Ծանոթացել ենք Հարութ շատ պատահական, այո, եւ այնպես ստացվեց, թույլ շարունակեմ, ներողություն, այնպես ստացվեց, որ Անետը շատ լինելով աշխատասեր մարդ, դեռևս երգչուհի չէր, ցանկանում էր ունենալ երգ, ուներ երաժշտություն եւ փնտրում էր, որ երգի խոսքեր գրվեին։ Եվ շատ պատահական ստացվեց, որ մեր հանդիպումը եղավ եւ Անետը ներկայացրեց, որ պետք է այսպիսի թեմայով երգ գրվի։ Կկարողանաս, ասացի կփորձեմ իհարկե։ Եվ փորձեցի, ստացվեց, դա Անետի առաջին երգն էր, եթե չեմ սխալվում։ Մեջբերեմ, հոգուս խորքում է երգը, ասեմ, որ Հարութը այն ժամանակ շատ բարդ տեքստեր էր, տեքստեր կոնկրետ այդ երգի հետ կապված շատ բարդ էր գրել։ Որ երգի մասին է խոսքը։ Այդ երգը հոգուս խորքում է, YouTube-ում, YouTube հարթակում կա, բայց բոլոր հարթակներում կա երգը։ Եվ դա քանի տարի առաջ էր։ Դա 15 տարի առաջ էր։ 15 տարի առաջ։ Հենց այդպես սկիզբ դրվեց մեր ծանոթությունը։ Հա։ Մի խոսքով բարդ էր գրված, դժվար էր, հայ, այդ բարերով երգել։ Չէ, դժվար չէ այդ բարերով երգել, ուղղակի Հարութի միտքը, հա, լինելով լեզվաբան, լինելով լեզվաբան, այո, շատ բարդ տեքստ էր գրել եւ շատ գեղեցիկ երգ է այդ երգը, բայց հիմա արդեն միասին ավելի հա մաչելի բարերով եք անում ենք այնպիսի բան, որ այնպիսի բան ենք անում, միշտ Հարութին ասում, Հարութ, խնդրում եմ ավելի թեթև, հասանելի մարդկանց, հա, ականջին շոյով լսելի, որ ավելի ընկալեն երգը, հա, ավելի շուտ ընկալեն, որովհետև մենք ունենք, չէ, այդպիսի խնդիր մենք մեր, այսինքն բացի այդ երգից ձեր մյուս երգերի հեղինակը մեծամասամբ թե ամբողջությամբ, մեծամասամբ, մեծամասամբ, ամբողջությամբ, այո, մեծամասամբ։ Եթե չեմ սխալվում, 7 երգից ավել արդեն Հարութը Անետի մենեջերն է, երգերի խոսքերի հեղինակը։ Ոչ միայն խոսքերի, նաև երաժշտության, միասին ենք հիմնականում, ես ու Անետը միասին ենք ստեղծագործում։
ամեն ինչ միասին ենք անում, փոխ համաձայնեցված, նստում ենք միասին եւ սկսում ենք ստեղծագործել։ Ամեն ինչ միասին ենք անում, ուզում եմ ասել, որ ստացվում են մեզ մոտ միասին աշխատել։ Բայց հետաքրքիր է, որովհետև երգ գրելու, հատկապես բառերը գրելու պրոցեսը բավականին բարդ է, քան երաժշտությունը ինձ համար, համենայն դեպս։ Ու դուք որպես տղամարդ, դուք էլ որպես կինարմատ, հակասական չի լինում բառերը գրելու կամ պատմությունը սկսելու, կուլմինացիային հասցնելու եւ ավարտելու մեջ բարդույթ չկա։ Ասեմ, բարդույթ իրականում կա, բավականին ըստ իս ավելի բարդ է կոնկրետ թեմատիկ տեքստ գրել երգի, քան երաժշտությունը։ Իսկ ես մեջ բերեմ, որ իմ կարծիքով ավելի բարդ է երաժշտությունը, քանի որ հա, սենց եք աշխատում դուք բարձր։ Ըստի հակառակն է։ Ասեմ ինչի, որովհետև երաժշտությունը այնքան հարուստ պետք է լինի, որ քեզ տրամադրի այդ հա այդ ամեն մի նոտան, եթե երաժշտությունը հարուստ չլինի, իմ կարծիքով տեքստն էլ այդտեղ արդեն։ Իսկ պատմությունը ընտրելը բարդ չէ, որովհետև ամեն երգ ունի իր պատմությունը։ Պատմությունը պետք է ունենա սկիզբ, իսկ սկիզբ ունենալը շատ պատասխանատու։ Լավ, ասեմ, օրինակ ունեմ մի երգ, որը որ շատ մեծ տարածում ունեցավ եւ համացանցում եւ նույնիսկ փողոցում, որ քայլում էի, փոքր երեխաները գալիս էին մոտենում են, երգում էին էլ ուր էլ ուր։ Այդպես է կոչվում։ Ես երաժշտության հեղինակն եմ եւ երգը ստեղծվեց այսպես էր, երաժշտությունը գրելու հետ մեկտեղ նաեւ խոսքերը։ Ահա, քեզ հետ էլ ուր, այդպես էի ես ուղղակի այդ հա զգացել արտահայտել։ Տվյալ նոտայի վրա ինչ որ բարեր էր։ Ինչ որ բարեր էի ասել, Հարութին միանգամից ցույց տվեցին, Հարութ ասաց, չի կարող լինի քեզ հետ էլ ուր։ Իհարկե վիճվեցինք, որտեղ ասեցի։ Եվ ու հաղթեցիր ինչպես մի։ Չէ, ես չհաղթեցի, Հարութը փոխեց, ասաց կարող ենք փոխել լինել սեր ուրել ուր։ Եվ կարծում եմ ստացվեց, չգիտեմ, շատ հետաքրքիր եւ շարունակությունը արդեն տեքստ։ Բայց ողջ միտքն էլ փոխվեց, չէ՞, թե չէ քեզ հետ էլ ուր։ Դե քեզ հետ էլ ուր էր, այդպես էր սկիզբը, սեր ուրել ուր եւ արդեն ինքը ոնց որ տող առ տող միասին քննարկում ենք, միասին քննարկում ենք եւ երաժշտական առումով եւ տեքստային առումով միասին քննարկում ենք, բայց անետը շեշտեմ, որ ունի շատ պայծառ միտք, կարող է ամեն պահի հետաքրքիր մտքեր տալ, հետաքրքիր ինչ որ բառեր ասել։ Այ այս նոտայի վրա այս բառը որ լինի, շատ լավ կլինի, հետաքրքիր կստացվի, լավ կերկվի։ Նաև անետ այնպիսի երգչուհիներից է, որ տեքստը գրելուց, երգի տեքստ գրելու ասում է, որ ինձ հարմար է կոնկրետ այս նոտայի վրա այսինչ ձայնավորը պետք է լինի։ Դա իհարկե ավելի է բարդացնում աշխատանքը, բայց իհարկե համաձայնվում եմ, քանի որ գրելուց հետո բարդ աշխատանք կատարելու զգում եմ, որ այո, այդ երգը բավականին այո ճանաչում գտավ եւ առ այսօր էլ այն շարունակում է մնալ ակտուալ, որովհետեւ պարբերաբար ակումբներում էլ հնչում է ձեր երգը, սերելուր, սերելուր, սերուրելուր, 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 ուր, էլուր, էլուր, ինձանից հեռու է պարապել բեմական խոսքի վարժություններով, որ հանկարծ լեզուդ փած չէ լի երգելու, դու որ գնաս կարաոկե խմա ժամանակ չի երգել։ Արդեն ուզելի ա, դու ուշացել ես։ Արդեն երկել եք, ես ողջունում եմ։ Բայց բարերը խառնելով։ Ոնց որ քեզ մոտ էլ այդ պահը եղել, հա, որ լեզուդ փաթնի կենթանի երկեցողության ժամանակ։ Երկել իհարկե կա, բայց կոնկրետ այդ երկի հետ կապված չէ։ Փառք Աստծո։ Լավ, եւ նախքան անդրադարձ կատարել է նոր տեսահոլովակը, միշտ մի հատ բացասական հարց ենք տալիս մեր հյուրերին։ Որն է ձեր համագործակցության դժվար կողմը, երբ իրար չեք հասկանում, ինչ դժվարություն եք ունեցել, որ հաղթահարել եք։ Հիմնականում միշտ էլ հասկանում ենք իրար, լինում են իհարկե տարաձայնություններ, բայց շատ շուտ հարթվում են տարաձայնությունները, քանի որ տեսակով երկուսը մեկս մյուսին փող զիջող բնավորություն ունեն։ Այսինքն, որ ես չի եղել երևի մեկ օր, որ չգիտեմ, վիճվենք իրար հետ։ Փողզիջումների են։ Ունեղանակ հեռախոսանքը։ Չէ, նման բան է։ Ո՞վ է ավելի շատ փողզիջումների գնում։ Հավասարաչափ։ Երևի շատ ես։ Որովհետև ես մի զանգում եմ Հարութը, շատ զբաղված է լինում ու չի վերցնում հեռախոս։ Ու ես չեմ սիրում, երբ զանգս անպատասխան է մնում։ Սկսում ես նամակ գրել։
Հարութ, ինչու՞ չես պատասխանում, երբ ես քեզ ասում։ Չէ, այնպես չեմ անում, բայց 2-3 զանգից հետո էլ չեմ զանգում, որ արդեն զանգումը նեղացած վերցնում եմ, բայց հետ զանգում է ամեն։ Հա, իհարկե։ Ու դու պատասխանում ես կարևորը։ Հա, դե չեմ կարող։ Ընկերները պետք է միշտ պատասխանեն։ Համաձայնեցի։ Իսկ հաջորդ անգամ միտումնա որ չես ասում, լավ, այս անգամ էլ ես չեմ պատասխանում, վաղը հետ կզանգեմ։ Չէ, չի լինում նման դեպքեր։ Ես դեզ ասեմ ավելին, այսօր եթերին չեր ուզում գալ եւ ես արդեն նեղացած էի։ Իսկ լավ, ի՞նչը դրթեց, որ եկաք։ Դու ինչպես կարող ես անդին մենակ թողնել։ Բայց չէ՞ որ մտադրվել էիք արդեն մենակ թողնել։ Չէի մտադրվել։ Կատակում էիք անդին։ Մենակ չէի անդին եւ անդը։ Եվ անդը խուճապի ենթարկվեց։ Այո, եւ անդը խուճապի ենթարկվեց։ Անդ, միթե քեզ զգուշացրել են, որ մեզ մոտ վախենալու եւ վտանգավոր է մենակով հյուր գալը։ Չէ, անկեղծ առհասարակ դժվար է, հա, եթերից խոսել, ցանկացած միտք կարողանալ ճիշտ շարադրել եւ արտահայտել, բայց անկեղծանամ ձեզ հետ շատ հաճելի է։ Կարողանում ես առանց լարվելու, առանց կաշկանդելու, հա, խոսել։ Հիմա կարող ենք հարությունին ասել գնա։ Ցտեսություն։ Դու ասա։ Ասեն արել ես կոմիսիան։ Մենք հասկացանք։ Չէ, իրականում լավ միջավայր է ձեզ հետ։ Ձեր շնորհիվ, շնորհակալություն։ Ձեզանից էլ է գալիս, որովհետև դուք նույնպես շատ պոզիտիվ, շատ հավես, տաղանդավոր եւ աշխատասեր մարդիկ եք։ Պարտադիր պիտի դրական մթնոլորտ լինի, հակառակ դեպքում Լիան ուղակի այստեղից վազելով կգնա, եթե մթնոլորտը դրական չեղավ։ Հայ Արսենը սեփական փորձից է ասում, իր սեփական կաշվի վրա է զգացել։ Լավ, խոսեցինք, որ մեզ մոտ ստացվում է։ Հա, միանշանակ։ Այո, էներգիա փոխանցում։ Անդ, դուք պարբերաբար կարելի է ասել հաճախակի եք ունենում նոր տեսահոլովակներ, նոր երկեր, որը խոսում է ձեր աշխատասեր լինելու մասին։ Եթե հիմա վերադառնանք այն փաստին, որ 2 շաբաթ առաջ ունեցաք նոր տեսահոլովակի պրեմիերա, ինձ հետաքրքիր է արդեն այդ երգի բառերը եւս դուք եք գրել, երաժշտությունը եւ իհարկե տեսահոլովակի միտքը։ Ես վստահ եմ, որ բոլորը բացի ինձանից նմանեցնում են դա կերպարները ավատարի կերպարներին, որոնք ստացված են դրա համար են լավ ակնհայտ նմանեցվում են։ Նախ ասեմ, երաժշտության եւ խոսքերի հեղինակը կարելի ասել, հա, երկրպագուի կողմից էլ երկը նվեր էր, բայց քանի որ Հարութի հետ միշտ մենք ենք միշտ ստեղծագործել միասին, Հարութը կվկայի, որ երաժշտությունը եւ խոսքերը շատ հա թերի էր, այսպես ասեմ։ Այսինքն, քանի որ ոչ պրոֆեսիոնալ մարդու կողմից էր երգը գրված, կային այնտեղ թերություններ եւ երաժշտական եւ խոսքային առումով, դրա համար երգը փոփոխվել է, այսպես ասեմ։ Փոփոխության են ենթարկվել։ Երաժշտական հեղինակը նվերն է եւ խոսքերի, բայց երևի 80%-ով փոփոխվել է եւ խոսքերը եւ երաժշտական արդեն գործիքավորումը Ջորջն է արել, Ջորջի կողմից։ Երկը մի փոքր կանկեղծանամ, իմ ոճից մի քիչ դուրս էր, քանի որ այն աշխատանքները, որ քրտնաջան արել եմ եւ շատ մեծ, այսպես ասեմ, հա, հանրության առջև Գովեստի խոսքեր եմ լսել եւ գնահատանքի ասել, որ անեն դու գտել ես քո ոճը։ Շատ են մեզ ասել, շատ են գրել մեզ, որ Անետը գտել է կոնկրետ իր ոճը։ Այս երգը մի փոքր ինչ ոճից Անետի դուրս է գտնվում ըստիս եւ ըստ Անետի։ Եվ անդրադառնամ կլիպին, հա, որ տեսահոլովակը, այո, կար նաեւ այնտեղ ոչ իհարկե բոլոր տեսարանները, բայց կար նաև իմ մասնակցությունը, նախ ասեմ, որ տեսահոլովակի ռեժիսորը Նարեկն Քթոյան, իր կողմից արվել են շատ, կարծում եմ, առաջարկներ եւ նաև մի քանի, հա, կադրեր կա, որ ես եմ ընտրել Հարութի հետ միասին։ Մեջ վերեմ ներկայացնում Անետ, մեջ վերեմ, որ Անետը բոլոր տեսահոլովակներում անկախ ռեժիսորների կարծիքից անպայման իր հետաքրքիր միտքն է առաջարկում եւ ռեժիսորները բնականաբար ծանրութեթեվանելով հասկանում են, որ Անետը ճիշտ է ինչ-ինչ բարագաներում, Անետ ունի
նաև այս պարագայում նման տաղանդ։ Այ հետաքրքիր է, թե ինչից է միտքը ծագել նման կերպարների, որովհետև կամ երաժշտությունը պետք է թելադրի, թե ինչ կերպարներ լինեն տեսահոլովակում, կամ բառերը, կամ մի դրամատրություն, որը որ ինչ-որ մեկի մոտ եղել է և կարողացել է ձեզ համոզել, որ այսպիսին պետք է լինի տեսահոլովակը և կերպարները։ Այսպես ասեմ, երգը մի փոքր եգիպտական ինչ-որ մոտիվներ, այո, ծագումնաբանություն ուներ։ Ես առաջին նոտան լսելուց հետո միանգամից պատկերացրեցի Եգիպտոսում նկարահանել, բայց քանի որ մեծ թիմ էր աշխատում ու այդքան գնանք մեծ ծախսերի հետ էր կապված, փորձեցինք, որ այստեղ հա ճիշտ տեղեր գտնենք, ճիշտ լուծում ստանանք, կարծում եմ ստացվել է, չգիտեմ, մեջբերում անեմ, որ այդտեղ նկարահանել ենք… Այո, բոլորը մեզ ասում են, որ տեսահոլովակում կատու ենք սովորական նկարահանել, բայց ի դեպ շեշտեմ, որ ոչ թե կատու է, այլ կարակալ է, վայրի կատու է ինքը, լուսան։ Եվ նկարահանման ընթացքում ունենք կադրեր, իհարկե Անետը արդեն հրապարակել է նման կադրեր։ Պատահաբար է հայտնվել կենդանի։ Ոչ, իսկզբանը այսպես ենք որոշել։ Ես ասեմ, որ շատ վախենում եմ կատուներից, բայց որ լսեցի, որ ինքը համակերպվել էի, որ եթե կատու լինի, փորձեմ համակերպվել, բայց ասեցին, որ կատու չէ, այսինքն լուսան է, ավելի մի վախեցիր, կատու չի, լուսան է, ու Հարութը ինձ ցույց էր տվել, որ ինքը մեծ ժամանակ, ինքը դե բնականաբար ցաքեր, ցույց տվեց, որ ինքը մեծ ժամանակ ինչ կարգի կենթանի ինչ որս է կատարում, ինչ չէ կատա, ինչ… Ես անկեղծ ամբողջ այդ նկարահանման ընթացքում նույնիսկ կադրեր ունեմ, որ տեղադրել եմ իմ ինստագրամյան ալիքում, ինչպես էր Անետի ոտքերը դողում, չէր կարողանում երգել, դողալը չէ, ինձ անթա կամերան, որ առաջ էր գալիս, ռեժիսորը, որ նկարել, օպերատորը, երբ որ կամերան մոտեցնում էր, ինքը սկսում էր ինքնին ավելի ագրեսիվանում էր և սկսում էր Անետին ճանկրել, ամբողջ ձեռքերս ճանկրել էր, և ես չգիտեմ, երևի նման զգացողություն երբեք չեմ ունեցել։ Հիմա ձեր վախը ավելի խորացել է հանդեպ կատվազիների, բրնողի մոտ են գնացել։ Ես կատուներին առհասարակ տանել չեմ կարողանում, թող ինձ ներեմ բոլոր այն մարդիկ, ովքեր սիրում են կատուներ, ես չեմ կարողանում։ Ես ներում եմ։ Համ, ես չեմ կարողանում, բայց այդ կենթանին անկեղծ, չգիտեմ, ավել լավել կատու լիներ, այսպես ասեմ։ Կատվազգեր, բայց կատու։ Ես քեզ լիովին հասկանում եմ, ես ինքս կատու չեմ սիրում, սիրում եմ շուն, ու գիտեմ, թե որքան վտանգավոր և ազդեցիկ է կատվի բնավորությունը, հոգեվիճակը, ձայնը, շնչառությունը և նաև հայացքը ու շարժումները։ Ես քեզ լիովին հասկանում եմ ու պատկերացնում եմ, թե ինչ բարդույթ ես դու հաղթահարել նկարահանումների ժամանակ, որպես թե երգչուհի, թե դերասանուհի և թե որպես անհատ։ Աննկարագրելի ապրանքների համար։ Եվս դիտել են տեսահոլովակը, շատ ուզում են մեծ էկրաներին վիքսվել արդեն այդ, ինչ էր կոչ։ Կարակալ։ Կարակալ։ Այո, կարակալ։ Հա, կարակալի շարժումների և հայացքների վրա։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք նոր երգի տեսահոլովակի պրեմիերայի արդիվ, իրականում շատ սիրուն տեսահոլովակ է, շատ գունեղ է, նոր է, հետաքրքիր է, երգը լսելի է և կարծում եմ կհասցնի դեռ այնպես զարմացնել իր հաջողությամբ, որ դուք էլ չեք ակնկալում և չեք էլ պատկերացնում։ Աստված տա։ Միանշանակ, այն մարդիկ, ովքեր նոր են միացել մեզ և չգիտեն, թե ինչից ենք խոսել և ինչ ենք քննարկել կամ ինչպես է նկարահանվել տեսահոլովակ և ինչ դժվարություններ են եղել, ասեմ, որ կարող եք հաղորդումը դիտել 21 TV YouTube-յան ալիքում։ Այո, և մենք շարունակելով մեր հաղորդումը, ասեմ, որ մենք ունենք պատրաստած հետաքրքիր խաղ հյուրերի համար և այսօր այն կկազմակերպենք իհարկե ձեզ հետ։ Խաղին կմիանա նաև Լիան, քանի որ նույնպես տեղյակ չի, թե ինչի մասին է լինելու խաղը։ Բնույթը հետևյալն է,
մենք ձեզ ներկայացնում ենք հին հայկական ժողովրդական ասացվածք եւ դուք փորձում եք մեկնաբանել տալով հումորային մոտեցում կամ մեկնաբանել դրամաբանորեն, որից հետո արդեն մենք կդիտենք նախապես նկարված ռեպորտաժը, որտեղ պատահական անցորդները նույնպես փորձում են մեկնաբանել։ Բարի։ Բան բաց թողեցի, չէ՞։ Չէ, մի քիչ երկար խոսեիր կգնեի։ Շատ լավ, լիա։ Դու չես կարդացել, չէ՞, անկեղծ ասա, կարդացել ես թե ոչ։ Չէ, ճիշտ ասած, ես բացարձակ ցանկություն չեմ ունենում քո թերթիկին նայել։ Օ՜, դա շատ լավ է, դա շատ բան ասաց ինձ, որ այսօր նշումներ կանեմ, հաշվի առնելով, որ դու չես կարդալու։ Եվ այսպես, այծը այծի համար լավ է, քան մի հոտ ոչխարը։ Լավ էլի։ Այծը այծի համար լավ է, այծն այծի համար լավ է, քան մի հոտ ոչխարը։ Կլինի դարձի ես չփորձեմ։ Ոչ։ Սա հարց չէ։ Սա ընդհանուր մեկնաբանություն։ Դե մեկնաբանել։ Այծը այծի համար լավ է, քան մի հոտ ոչխարը։ Հա։ Ահա։ Էդի մեկնաբանենք կյանքում ամեն ինչ պատկերացրեց վիզուալ այդ եւս մեկ այդ եւ մի հոտ ոչխար այդը փոխաբերական այդին եմ տեսնա ինքը ասենք ավելի լավ է եւ ինչ տեսք ունեն այդ փոխաբերական այծերը քո փոխաբերական իմաստով ներկայացնեմ ինչ եմ հասկանում այդ այդի համար լավ է քան մի հոտ ոչխարը ես կարծում եմ որ նույն ասացվածքն է ավելի լավ է ունենալ մեկ ընկեր քան մի ամբողջ բազմություն քո հետևում լինի կանգնած հավատարիմ ընկերոջ մասին ես նման համեմատություն եմ անում ավելի լավ է ունենալ մեկ հավատարիմ ընկեր քան 1000 մի մեծ բազմություն 100-ավոր այո շատ բարի մի 100 ռուբլի այ մի 100 դրուզի շնորհակալություն հետաքրքիր մեկնաբանության համար անետ Ես փախուստ եմ համակարծիք։ Համակարծիք եմ Արութի հետ, քանի որ այծը հետաքրքիր։ Բայց ինչու է այծ բերում օրինակը, այլ ոչ թե հակառակը, ոչխարը ոչխարի համար լավ է, քան Դե նայ նմանած ավելի գեղեցիկ է այծը։ Այծը այծը մի տեսակ բնավորությամբ տարօրինակություններ ունեցող կենթանի է։ Էստիկի չէ ուզում։ Երկուսն էլ փափուկ են, ու 4 ոտի վրա։ Այծն ու ոչխարը։ Բայց բնավորությամբ նույնը չեն։ Չէ, որպես կենթանի այծը մի փոքր ոնց որ ասա ժողովրդական լեզու սուր կենթանի է, հա, գիժ կենթանի է ավելի։ Կարող են պիսի հպարտ, այո, իսկ ոչխարը ավելի Ավելի համեստ, ավելի խելոք կենթանի է ըստիս։ Հիմա է, այդպես ասա, վերջած։ Մեկեք չվիրաբրեն կենթաններին այլ։ Ավելի լավ է լինել այդքան ոչխար։ Ավելի լավ է ավելի լավ է լինել լավ մարդ։ Այլաբանորեն նկատի ունեմ։ Ինքը դժվար այս ողջ ընթացքում փորձում եմ ինձ զսպել չմասնակցել հումորին։ Այդպես։ Տարբեր իմաստներով իհարկե կարելի հասկանալ։ Ու լացում եմ։ Նոր զսպում եմ ու լացում եմ։ Լիա, լացելով կարող ես տալ քո մեկնաբանությունը։ Այդ ու ոչխարի։ Ասացվածքի։ Ես քիչ առաջ միտք ունեի թե ինչ եմ ուզում ասել, բայց էլի գլխիցս թռավ։ Մի հատ հիշացրու էլ է։ Լացում եմ ողակի։ Ես հիշեցնեմ, թե դու ինչ էի մտածում։ Այդ այդի համար ավելի լավ։ Լավ է քան մեկ հոտ ոչխարը։ Ահա։ Չեմ կարող։ Իմ կարծիքով, եթե իհարկե համաձայն եմ ձեր մեկնաբանության հետ, եթե ուրիշ կողմից էլ փորձենք նայել, այծը եւ ոչխարը իրարից շատ տարբերվում են եւ այծի համար տհաճ է լինել ոչխարի բազմության մեջ եւ նույնը գուցե եւ հակառակը լինի այսինքն նմանը նմանի հետ ավելի լավ է քան մի խումբ աննմանների հետ աննմանների հետ այո հիշեցիր հա դա էլ ուզում էի ասել շատ լավ շնորհակալություն ձեզ մեկնաբանությունների համար հիմա առաջարկում եմ դիտել թե մեր պատահական անցորդները ինչպես են մեկնաբանել ես վստահ եմ որ ամենահումորային պատասխանները լինելու են մեր անցորդներինը կարա մի հոգին իմ համար ավելի լավ լինի քան թե մի 1000 հոգի ոչխարները էլի այսինքն նմանը նմանի հետ պիտի երևի թե ընկերություն անի ու բարեկամանա որտեղ նրա իր ցեղակիցն է ու իր համար շատ լավ է քան թե օտար ասենք դե դի փոխաբերական իմաստով կամ ուրիշ
ավելի շրջապատը, այսպես ասեմ։ Քո նմանի հետ պետք է ուրեմն ընկերություն անես երևի թե քան օտար մեկի։ Փոքրիկների համար է դա աստված, չէ՞, որ փոքրիկները միշտ իր հասակակիցների հետ և խաղերով, և իրանց արարքներով ավելի իրանց հասկանում են իրար, քան մի սուրու ոշխար կամ մեծերը։ Բամբասող կնանիկ հավաքվում են և մեջները կամ մի հատ չբամբասող։ Իրանց համար ավելի հաճելի այն իրանց բամբասող ընկերուին այծերը, քան թե ոչխարը, որ մի քիչ մակարդակ ունի, չի մասնակցում այդ բամբասանքներին։ Շնորհակալություն, մենք դիտեցինք ռեպորտաժը և հասկացանք, որ իսկապես հետաքրքիր պատասխաններ հնչեցին։ Այո, և բոլորս մի լավ կարողացանք կադրից այս կողմ ծիծաղել, վերջապես հանգստանալ։ Հարգելի աշխատասեր, հետաքրքիր և իհարկե լեցուն մարդիկ, շնորհակալություն, որ դուք այսօր մեր հյուրն էիք, շատ հաճելի էր ձեզ հետ։ Ձեզ նույնպես շնորհակալություն հյուրընկալության համար, նման ջերմ հյուրընկալության համար շնորհակալություն, և համոզված ենք, որ հետագայում նույնպես ունեք պատրաստած ակնկալներ ձեր հանրությանը և երկրպագուների ներկայացնելու։ Այո, աշխատում ենք, պրոյեկտներ ունենք, աշխատում ենք։ Ունենք արդեն նոր երգ։ Այո, նոր երգ։ Ձայնագրված նույնիսկ, այո, նույնիսկ ձայնագրված։ Եվ աշխատում եք տեսահոլովակի մտքի վրա, հա։ Այո։ Դա հարցնենք երբ է լինելու, այո, նոր նորությունը։ Դժվարանում եմ ասել մոտակա ժամանակն է։ Մինչև նոր տարի։ Կունենանք, կարծում եմ, մինչև նոր տարի։ Հրաշալի է։ Ձեզ մաղթում ենք հաջողություններ ձեր ստեղծագործական կյանքի և համագործակցության մեջ երկուսի կարծում։ Այնպես որ շատ հաճախ ստեղծագործեք, որ հաճախակի մեզ հյուր գաք։ Շնորհակալություն ձեզ նույնպես ջերմ ու հաճելի զրույցի համար։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն, սիրելի հեռուստադիտողներ, որ մեզ հետ եք, եւս մեկ անգամ հիշեցնեմ, ովքեր որ չեն հասցրել դիտել կամ կցանկանան եւս մեկ անգամ դիտել կամ վերհիշել, ապա դիտեք մեզ մեր 21 TV YouTube-յան ալիքում։ Շնորհակալություն, բոլորիդ հաճելի օրվա շնորհակալություն ենք մաղթում, իսկ մենք ձեզ ասում ենք հաջողություն։ Հաջողություն։